ես հեռուստացույցով եմ տեսնում, ոնց են նոր տարին դիմավորում ձմեր պապի հետ։ Ես էլ եմ ուզում, բայց ես չեմ կարող նստել սայլակ։ Իմ երկու ոտքերը կոտրվել են։ Ես պառկած եմ անկողնում ու միշտ տխրում եմ։ Խնդրում եմ օգնեք, որ ես լավանամ և մասնակցեմ նոր տարվա հանդեսին։ Շուշանիկ և Մարսիկ։ Հուլիս ամիսներ, COVID-ից էինք խոսում հիմնականում, զրուցում էինք և հիմնական զրույցը կայանում էր նրանով, որ ինչպես պաշտպանել երեխաներին, բոլոր են երեխաներին ու առաջ ինքը միևնույնը պատասխանատվություն էր կրում, անկախ նրանից ինքը իր կարգավիճակով ով էր, միևնույնը ինքը այն բալիկների համար, ում հետ կապը շարունակվեց մինչև նոյեմբերի 20-ը, բոլոր հին ծանոթությունների, բոլոր հին ընկերների միջնորդությամբ, ինչ տարբերակներ գտներ, որպեսզի ավելի շուտ օգներ։ Ինչ որ ծրագրերի մասին խոսում էինք կամ ինչ որ հարց էինք քննարկում, երբևիցե կողքից նայողը չէր կարող պատկերացնել, որ դա ասենք առաջի տիկին այդ երկրի շատ հայրենասեր կիներ իր մեջ մարմնավորում էր այդ ավանդական հայ կնոջ կերպարը, բոլոր այն մարդիկ, ովքեր իրեն գոնե մի քիչ շփվել էին, ճանաչում էին, շատ էին իրեն սիրում և հարգում։ Ինքը նեղորվան կեր էր, իր արձանը ինքը չէր դրել, ինքը կենթանի մարդ էր և շատ հմայիչ կին, այդ իր աղմկոտ ձայնն էլ էր այդպես պրոտոկոլային չէր։ Местами смешная, серьезная, беззащитная, строгая. Но она была всегда настоящей в любом своем проявлении. Երեքհար վաթսուն աշջան, այդ մարդկային ջերմություն տվող կատաստրոֆիկ ուշադիր։ Շատ հոգատար էր, յուրաքանչյուր պրոյեկտներում անում ենք, իսկ ինքը որ գալիս է երեկոյան ոնց է վերադառնելու, իսկ որ առավոտը դուք փորձը դրել եք, ինքը կարողանա հասնի։ Հոգատարության տոկոս իր մոտ շատ բարձր էր, ու այդ մարդկանց շատ էր գայթակղում ու շատ հետաքրքիր էր լինում իր այդ աշխատել։ Հնարավոր չէր չգնահատել, շատ ամիջական էր, կենց ուրախ, ուղիղ, շատ պարզ, երբեք ցույց չէր տալիս, որ ինքը առաջին տիկին։ Այն ծրագրերը, որոնք, որ մենք առնչվում էինք, առողջապահության ամենաբարդ բնագավառներին էին այսպես վերաբերում, ճիշտակարողա հիմքում առողջապահական խնդիրներն էինք մենք այսպես ասած ուզում լուծում տայինք, բայց ընդհանուր առումամբ դրանց արդյունքները ավելի այդպես լայն նշանակություն ունեին։ Ինքը ստեղծեց Նվիրիր կյանք հիմնադրամի ամբողջ մթնոլորտը, ոչ միայն ուղղակի հիմնադրամ, որը պետք է գումար հավաքի ու ինչ-որ մի ծրագրեր քաղցկեղով տարապող ծանր հիվանդություններով երեխաներին օգնելու, այլ մթնոլորտ էր ստեղծված։ Լավ, ես ձմեր պապիկին հենց հիմա կզանգահարեմ, կասեմ, որ Դավիթի համար մի մեծ ավտո ուղարկի։ Իմ մոտ ախտորոշեցին Սուր Լեյկոս, հետո հոգեբաններից եկան իմ մոտ, խոսեցինք իրար հետ, ասին, որ ֆինանսական հարցերը ընդհանրապես մտածելու ոչինչ չկա, որտեվ կա Նվիրիր կյանք բարեգործական հիմնադրամը տիկին Ռիտայի գլխավորությամբ։ 2013 թվին իմ աղջիկա մոտ հայտնաբերվեց չարորակ այդ հիվանդությունը, Սուր Լիմֆոբլաստային Լեյկոս, արդեն իմանալով, որ Նվիրիր կյանքի տնորենը տիկին Ռիտա Սարգսյանն է, մամայի սիրով մոտեցավ Թամուշիկիս, գրկեց։ Երբ որ ինքը գալիս է հիվանդանոց, մտածում եմ, ես հենց զգաստ մի րոպե կանգնեցի, ասի առաջին տիկինն է գալի, ոնց պիտի ներկայանամ, ոնց պիտի խոսամ, որպես նոր հիվանդ,
Մոտիկացավ ինձ, գրկախառնվեցինք, համբուրեց ինձ, ասեց ամեն ինչ լավ է լինելու, հանկարծ չմտածեց, ես այսքան ժամ կանգնած եմ բոլորի կողքին ու բոլոր շարունակական ալինելու այս ամեն ինչը։ Հետո արդեն երբ որ հանդիպում ենք Տիկին Ռիտայի հետ, արդեն գիտենք անուններով ու ոչ մի զգաստ այդ պահվածքը չէ լինում մեր մոտ, որպես հարազատ, երբ որ տատիկը գալիս է գյուղից, ոնց են ընտանիքում դիմավորում իրան, չէ՞։ Գրկախառնում է, պատրաստություն են տենում, ոնց պիտի պատրաստեն, ոնց պիտի դիմավորեն, որ տատիկը ուրախանա, մենք է Տիկին Ռիտային այդպես ենք ես դիմավոր։ Բոլոր երեխաները չեն դիմում Ռիտա Ալեքսանդրովնա, չեն դիմում Տիկին Ռիտա, բոլորը նրան ասում են Ռիտա Սարգսյան, Ռիտա Սարգսյան։ Երեխաներից մեկը, ով ծայրահեղ ծանր վիճակում էր և Մոսկվայի հայտնի մանկաբույժերից մեկի, Ռիտա Ալեքսանդրովնայի միջնորդությամբ այդ հայտնի մանկաբույժի հետևողականության արդյունքում երեխան նորից լավ եղավ, հանդիպումների ժամանակ եկավ ու ասեց, Ռիտա Սարգսյան, բա դու չգիտեիր, արդեն լավ եմ, չգիտեիր, վատ է, հիմա լավ եմ։ Դե հիմա պետք է ընդ ամեն օր ասում ես փուշի։ Աչքերս փակեցի ու խնդրեցի, ասեցի, կգա մի օր, գուցե մենք էլ կկարողանանք Ռուսաստանի փոքրիկ քաղաքացու կյանք փրկել, բայց այսօր մեզ անհրաժեշտ է ձեր օգնությունը։ Ինքը գիտեր, թե Ռիտա Սարգսյանը նոր իմացավ, որ ինքը լավ է, ու այդ Ռիտա Սարգսյանը, որ ասում էին, ինքն էլ դրանից այնքան լավ էր զգում։ Մենք որոշեցինք հավաքագրել երեխաների երազանքները և կատարել այդ երազանքները։ Բոլոր երեխաներին խնդրել էինք, որ իրենք գրեին իրենց ցանկությունները, ինչ են ուզում։ Այդ ամենը հավաքել ենք և բարիփերին պիտի իրականացներ իրենց երազանքները։ Ահա եղ, հանդիպեցինք։ Հնարավորություն ընձեռվեց ուղղակի բեմում լինել այդ մարմնացումը, բայց բարի փերին իրականում ինքն է։ Ինքան էր Տիկին Ռիտան պատրաստել, որ մենք մոռացել ենք, որ մենք հիվանդ ենք, ու մտնում ես ինչ-որ հրաշքների աշխարհ, պատկերացնենք ինչ-որ տեղ ենք մտել, ինչ-որ տեղ ենք հրավիրվել կամ երազում ենք անգամ, որովհետև նման բան երբեք չեր եղել մեր հետ։ Համակերող, երկինքերող վեսարերի, թողնակով, զորջերերի, կարծյա համացարավանում։ Ու մինչև այսօր խոսում եմ ու հիվանդանոցում պատմում, թե ինչ չեր եղել մեր հետ հիվանդության ժամանակ, իրանք մտավ հիվանդություն չի եղել, դա եղել է ապրելակերպ ձեր համար։ Կարծյա համացարավանով, ու հացի համակերով, երկինքերով վեսարերի։ Երեխաները հայտնի երգիչների հետ էին երգում, ամեն ինչ հեքիաթային էր կազմակերպված, իմ աղջիկը երգեց իր ուզած երգչու հետ։ Գեղեցիկ համերգներ, որոնք Տիկին Ռիտայի օրոք ենք մենք ունեցել, հիմա դժվար է պատկերացնել, երբևէ կունենանք, արդյոք Բաբաջանյանի, Հեքիմյանի, Նվիրիր կյանքի, որ մեկը նշեմ, շատ է։ Ինձ պես հիարոնես, ոսկե զարդունես, Երևանի սիրուն աղջիկ, էլ ինչ դարդունես։ Այդքան բարի, ինչ կան որ ինքն էր, ես ճիշտ ասած շատ քչերին գիտեմ, մարդ, որը այդքան պատասխանատու և այդքան ուշադիր, ոչ միայն իր իսկ գրված երաժշտության, այլ նաև այն մարդուն, ով այդ երաժշտությամբ բեմ է բարձրանալու, շատ ուշադիր էր ամեն ինչի նկատմամբ, հենց ձայնագրման պահից սկսված։ Ես աշխատել եմ հետը բազմաթիվ պրոյեկտներ, երգերի ստեղծման պահից սկսած, մինչև ձայնագրություն, միքս և ընթացք։ Այդ ընթացքում եղել է միայն լավ տրամադրություն, որտեղ ինքը ցանկացած տեղ, ուր ուզում ա մտներ, լավ տրամադրություն ապահովված էր հաստատ։ Ֆանտաստիկ հոգատարություն, նրբանկատություն, որ միանգամից կոտրում էր այդ կարծրատիպը, որտեղ ինքը ինչ դիրքում է ու
հոգատարության այդ էմոցիայով փորձում էր գրկել տվյալ մարդուն, իր խնդիրները գրկել։ Ես ինքս եմ իր հոգատարության շատ մեծ կրող է եղել ու այդ ջերմությունը զգացել։ Ինձ թվում է ինքը իր սիրած տեղ, հա, այնտեղ նստած խիստ քննախույս, միշտ մի բանից դժգոհ էր, չէ՞ ինքը։ Իր բնորոշ հատկանիշներից մեկը անընդհատ կատարելության էր ձգտում, հետո ոգևորվում էր, նորից սկսում էր քննադատել, հատկապես իր արած գործերը։ Օրինակ, Ռուբեն Ողջյան, բարև ձեզ, Տարաքսյանն է։ Լսի, դու Շայինսկի կոմպոզիտորը գիտես, ասում եմ, իհարկե գիտեմ։ Իսկ կարող ա դու իր բարեկամների հետ ծանոթ ես, կամ կարող ենք բարեկամների հետ շփվել, ասում եմ, դիտ Ալեքսանդր Շայինսկի բարեկամների հետ հիմա մենք շփվենք ի՞նչ թեմայով։ Նու սկզբից տենց ծիծաղում ես, բան կամաց-կամաց, հետո դու հասկանում ես, որ մտածել են հետաքրքիր մի բան։ Դուս եկավ մի հատ մեծ պրոյեկտ, որ Ավետի Բարսեղյան բառեր ինքը թարգմանել է Շայինսկի հայտնի երկերը, որ իրանք միշտ լսել են ռուսերեն լեզվով, հիմա լսում են հայերեն։ Ինքը ուղղակի չէր ուզե դա փոխեր, ուզում էր դա այնպես մասնագիտականանել, որ վաղը պրետենզիաներ չլինեն, ինչիա փոխվե արվել, որ դա ստացվի ու ստացվի երկար ժամկետով։ Պորտքումը, որ ինքը ինչ-որ մի բանով ուզում էր զբաղվել, և մասնագիտական, որ ոչ ոք չնեղանա ու ճիշտ լինելը, համատեղելը, ինձ համար շատ կարևոր բան էր իր այդ շփվելուց։ Ես կարծում եմ, ինքը այն հազվագյուտ տեսակն էր մարդկային, որ երբեք չի մեծանում, միշտ մանկությունը մեջն է մնում։ Այդ երեխայի միամտությունը գումարած շատ տարօրինակ ներքին իմաստնություն։ Իր բնասները ֆանտաստիկ առողջ էին և զգայուն, շատ զգայուն էր, երաժիշտ էր, չէ՞, ֆալշ անմիջապես զգում էր խոսքի մեջ, մարդկային հարաբերությունների մեջ։ Ինքը որ գնաց, ինձ թվաց մի հատ գարուն պակասեց։ Երազիս մեջ տեսա զինվորի մայրը, գալիս է մոտենում է ինձ ու ասում է, լավ երգեր եք գրում ու մի հատ երգ չգրեցիք իմ որդու համար։ Այդ երազից կրտնած արթնանում եմ, գրում եմ շուտ տողերը, զանգահարում եմ, ասում եմ, ես ձեզ հետ գործում եմ տկերի տակ, տողեր են ծնվել, ես շուտ գնում եմ, այդ խոսքերը տալիս եմ, դա տևել է 5 րոպե, մինչև ես մոշ էի ուտում, ինքը թղթի վրա 5 գից նոտայագրեց ու մեծ արագությամբ խոսքերից գրեց տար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 ա ու տենց ծնվել է հայրենիքը, որպես աղոթում է բալադ զինվորին երգը։ Հայրենիքը, որպես աղոթում է, անփորձանք լինես հայոց զինվոր, քո խիզախ անունը մեր սրտում է, մեր օրյա հերոսնս փառավոր։ 2014 թվականին ես կորցրեցի մեծ տղայիս։ Ես դրանից հետո որոշեցի, որ կրկին մայրանամ։ Այդ ընթացքում Ավետ Բարսեղյանը և Տիկին Ռիտան բալադ զինվորի մասին երգը, այդ սկավառակները բաժանում էին ծնողներին։ Ես ճիշտ ասած հղությունը թաքցնում էի բոլորից ու չգիտեմ ինչի վստահեցի Տիկին Ռիտային, երբևիցե չեմ էլ մտածել, թե միգուցե վերևից գծված էր էտի։ Եվ ծննդաբերության ժամանակ արդեն Տիկին Ռիտան ահազանգում էր, որ եթե կարիք կա իմ օգնության, հրաժարվում էի ամեն տեսակ օգնություններից։ Եվ Նարեկի ծնունդից հետո զանգահարեց ինձ, խոսեցինք ոնց որ տարիների ծանոթ մարդիկ։ Եվ Տիկին Ռիտան ասեց, որ երգ ա ուզում նվիրի Նարեկին։ Ծնվեց երգը։ Կես կասել օրոր, որ երազում։ Եվ Տիկին Ռիտան, Ավետ Բարսեղյանը ամանորին մեր տուն հյուր եկան։ Մի պարտեզում։ Ռիտան, ասա երգը կա, ես դու որտեղից գիտես, ամեն մարդ ուզում է ինչ-որ բանով
մղթարի։ Ես դրա դուքից եմ կոփին եկել։ Ես էլ ինչ որ մենք էլ ինչ որ բանով ուզում էինք։ Ամեն օր ու ամեն ժամ պիտի ասեմ ամեն վարքյան, դու ես իմ սրտի փոքրիկ արքան։ Բանակի օրը Սարոն ու Նարեկը բարձրացան բեմ, հնչեց տիկին Ռիտայի և Արվեթ Բարսեղյանի գրված երգը, հուզվեցին, ծանր էր, եղավ իմ երազանքը, իմ երեք տղաները բեմում էին, էկրանին Ազատս, բեմում Նարեկ, Սարոն, դարձավ հոգեբան, դարձավ քույր, դարձավ մայր, դարձավ ուժ, ամեն ինչ դարձավ, կանգնացրեց ոտքի մեր ընտանիքը։ Ինքը ընդհանրապես անսովոր մարդ էր։ Մեր բարեկամությունն էլ շատ անսովոր սկսվել։ Գիշերվա կես էր, դուրը բացեցինք, անհավատալի գեղեցկությամբ վարդեր էր գրկած, ու մի քիչ էսպես ման տագնապած աչքերով։ Եկավ, ասեց, ես գիտեմ ուր համառություն էր իմ գալը, կներեք, որ սենց ուժամի, բայց ես անպայման պիտի տեսնեի ձեզ, ես ուզում եմ հանդիպել այն մարդկանց, որոնք կարող են իմ թերությունները ասել ինձ։ Ես էլ ինձ չկործրեցի, ասեցի մազերի գույնը փոխի, մի քիչ բաց էր մազերը, փոխեց։ Ես Եվգենիս միասին ենք աշխատում, 2009-ին ապրիլի վերջ ինքը դադարեց աշխատանքից, որովհետև մի քանի օրից պետք է ծննդաբերեն, դիգին Ռիտան եկավ, ասեց, Մարիս ջան, ասեց, ամսի 5-ին, 6-ին մեկապը սկանես, ջանում մազերս կսարքեի և կգնաս կծննդաբերես, լսի ասում, այ տղա, միտի տանես Մարիսին հիվանդանոց, ինձ կզանգես, դիգին Ռիտա ասում եմ, ցավը տանեմ, չի կարելի, ինձ կարող ասում եմ, ժամը 3-ին, 4-ին, չէ ասում եմ, միտի զանգես ինձ, ամսի 5-ին, 6-ին գալը համերգները եղավ Սպարտակ բալետին, ես էլ կյանքում բալետ չեմ գնացել, ընդհանրապես։ Առաջի անգամ կյանքում ուզ բալետ եմ գնում, ամսի 7-ի առավոտ ես կնոջս տարա հիվանդանոց։ Առավոտ ժամը 8-ի անցկեսին զանգեցի, վայ ժանիկ ջան, ոնց ես բան, ասում եմ, լավ եմ, դիգեն Ռիտա, հավանեցիր բալետը, ասի հա շատ լավ էր, իրոք ասի շատ տպավորված եմ, ասի շատ լավ էր, էս էր, էն էր։ Этой новой постановки «Спартака» наш терпеливый зритель ждал 48 долгих лет. Դեսար ասում է, ինչ արեցինք ասում է, դեսար ետ ոնց աշխուշացրինք, ետ ասի շատ-շատ լավ էր, շատ-շատ, ինքը բալետից է խոսում, ասի դիգին Ռիտա ասի, այնքան լավն էր ասի, եթե հիմա դղա ունենամ, ասի «Սպարտակ» եմ դնելու անունը։ Ասում է, դու հիվանդանոցում ես, ասում եմ, հա, ինչի չես ասում, ասում եմ, թե թողնում եք ինձ Սպարտակից եք պատմել դալիս։ Վաղի կընտրելուց ամենագունեղ փունջն էր ընտրում, ու բարձր ծիծաղով ասում է, Հրաշ ջան, սա լավագույն դեղամիջոցն է հիվանդին։ Արագիլ բարեգործական հիմնադրամ ուներ, մոտ 730 քանի երեխա էր լույս աշխարհ եկել ու ամեն մի նոր ծնունդի համար գալիս էր փունջը վերցնում ու շատ ուրախությամ գնում էր, ոնց որ մի հատ նոր թորնիկ ծնված լիներ իրա համար։ 100, 101. 200, 301. Մեր Արագիլը անպայման բույն կյուսի այն հոջախներում, որտեղ նրան սպասում են անհամբեր։ Երբ որ խոսում էինք արդեն Արագիլ ծրագրի շրջանակներում, պայքար էր գնում, որ ամեն ընտանիք ունենա իր երեխա։
և այն ընտանիքները, որոնք որ այսքան այն պատճառով չէին կարողանում արհեստական բեղմնավորման տարբեր մեխանիզմներով օգնելու այդ ճանապարհը, դափրկություն էր այդ ընտանիքների համար, որ կարողանային նամանամատ սոցիալապես անապահով ընտանիքները, որոնք չէին կարող նման մեծ ծախսեր իրականացնել։ Ահա և Արագիլի բերած 500 բալիկը։ Ամուսնացած էինք, բալիկներ չունենք։ Տարբեր բուժհաստատություններ էինք դիմել, արդեն իմ մոտ կոտրված վիճակ էր, որ վերջ ես էլ բալիկ չեմ ունենալու, Ռիտա Ալեքսանդրովնան իմ մասին պատմել էին։ Ամեն մեկը իր հերթին մոտեցել էր նույն օրը, բայց կնի մենք մի հատ քույր ունենք, դու լադնե, ասեք թող իմ անունից գնա։ Գնացի, տվեցի, որոշ ժամանակ հետո հերթագրումից ինձ ուղարկեցին համապատասխան կլինիկա։ Մի տարի հետո ծնվեց իմ բալիկը, իմ տղան ծնվեց։ Արդեն միշտ ման էի գալիս, որ հանկարծ եթե ստացվի ինչ-որ մի տեղ հանդիպենք, ասում ես անպայման շնորհակալ կլինեմ իրան։ Ես կուզեի իրան ճանաչել իր առողջ ժամանակ, իր այն կյանքով լեցուն ժամանակ, ոչ թե ստխուր, տենց ընկճված վիճակով։ Այնպես ստացվեց, որ ես պիտի աշխատեի արդեն Ռիտա Ալեքսանդրովնայի հետ։ Նայեց ինձ, ասաց՝ «Դա, անուկրս կաժի քո մասին, պատմի, նկարիշ ու շուտ ցույց տուր»։ Նա ցույց տվեցի, նայեց ինձ, համով «Դա բալիկա»։ Ու շատ ուրախացավ, սկսեց օրհնել։ Հիմա ես էլի բալիկի եմ սպասում, ինձ թվում է իր օրհնանքները տեղ են հասել։ Չգիտեմ, տենց զգացողություն կա մեջս։ Իմ ընկերներից մեկը ինձ դիմեց, ասաց, որ ես տենց խնդիր ունեմ, կարող ենք Ռիտա Ալեքսանդրովնային դիմենք, երկար տարի չեն կարող երեխա ունենանք։ Եվ ես իր հետ կիսվեցի, ինքը փորձեց մեծ սիրով օգնի այդ ամեն ինչին։ Իրանց մոտ ծնվեց երեխա, հիանալի երեխա, այդ պատմությունը հիշելուց ես միշտ հասկանում եմ մի բան, որ Ռիտա Ալեքսանդրովնան շատ էր ուզում, որ դա ստացվի։ Ինքը իսկապես ուզում էր։ Այդ շատ կարևոր է, որ այդ էներգետիկան դրական սկզբից եթե դու տալիս ես, ինքը գնում է։ Երկու հատ ընկեր ենք ունեցել, որ իրանք էլի այս էկոյի բաղով, որ իրանք Արագիլի հիմնադրամի այդ երեխա ունալի բաղով, եւ մեկադին գնկարն էլ ես եմ։ Այդ բոլոր ծրագրերը, որ անում էր այդ երեխաների, երեխա չունեցող ընտանիքներին երեխա ունենալու հնարավորություն տալով, դա շատ ծանր աշխատանք էր և շատ ֆինանսներ էր պահանջվում, բայց դա պետական բյուջեից չէր բերում ինքը։ Արվեստ առողջության կենտրոնը առաջինն էր, որ Հայաստանում սկսեց զբաղվել աուտիզմով։ Ստեղծվեց այդ հիմնադրամը աուտիզմի, մեր ուղղվածությունը աշխատանքների գնաց նրան, որ ստեղծվի դպրոց, որ երեխաները, որոնք որ ասենք մեր կամ այլ վերականգնողական կենտրոններում ստանում են համապատասխան բժշկական ծառայություններ, նրանք կարողանան գնալ դպրոց։ Իհարկե գրեթե ոչ ոք չէր հավատում, որ կարելի է ստեղծել ներառական այդ մանկապարտեզը։ Եվ ինքը այնքան այսպես ներդրում ունեցավ այդ գործի մեջ։ Նախապետ Հրանտի հետ։ Երբ որ ինքը տեսնում էր այդ արդյունքները, այդ ամենը ցույց էր տալիս, որ չկանով ինքը ապրում այդ ամեն ինչով։ Երեխաները գալիս նստում են ու հիանում են, ու ոչ մենակ երեխաները, նաև ծնողները։ Ստեղծել էր արդեն այդ կուլտուրան, այդ փոքրների մեջ, որ այցելում են մանկապարտեզ, այդ գեղեցկությունը, այդ ինչ ապսեից են ուտում, ինչ են ուտում, ինչ մտնոլորդում են, չէ՞ որ իրանց առաջի քայլերն էր, ինչ մտնոլորդում են մեծանում։ Երեխաներին ուզում եմ, որ երկրում բոլոր երեխաները լինեն առողջ և երջանիկ, սա իմ հոգու ձայնն է։
Երաշտական կրթություն ուներ եւ սիրում էր երաժշտությունը, արվեստը եւ կազմակերպումը։ Համերգներ եւ նաեւ օպերան, եթե հիշում եք Շուշիի մոտ այդ առաջին անգամ մի պատմական երևույթ էր մեզ համար, այդ Շուշիի ռեալական ուսումնարանի շենքի ֆոնի վրա, երևի պատմության ընթացքում առաջին անգամ օպերա հնչեց Շուշիում։ Եվ դա եղավ շնորհիվ Ռիտա Սարգսյանի մեծ-մեծ աջակցության։ Որ գնում էր Ստեփանակերտ, ասում էր, երեկոները որ դուրս էր գալիս զբոսնելու, իր ամբողջ Ստեփանակերտի իր ընկերներն էին, փողային նվագախումբը, նվագումը, քառորդյա պատերազմին էլ գնաց, այնտեղ էր, Ռիտ զանգում էի, ասի, ինչ ես անում, հեչ ասեց, Սերժ Սարգսյանը ասել է կգնաս փողոցով աչ, հետո կիջնես ձախ, որ ժողովուրդը տեսնի, որ դու Ստեփանակերտում ես, որ դու այնտեղ ես, որ մենք այնտեղ ենք։ Ասում են, որն է ձեր սիրելի տոնը, ես անկեղծ ասում եմ, որ հաղթանակի օրը, որովհետև ձեր մանկուց իմ հայրիկն էր զինվորական, ինքը ինձ միշտ ասում էր, լավ հիշի, սա է ամենակարևոր տոնը, ու ես դա լավ հիշում եմ մինչ այսօր։ Առաջին պատերազմի ժամանակ էր Սերժ Սարգսյանի ընտանիքը նկուղներում մնացի, որովհետև մտածում էին, եթե իրանք դուրս գան, ինչի պետք է նույնիսկ ամբողջ ժողովուրդը մնա։ Գոտե պնդում էր մեր ժողովրդին, մի նոր լիցք էր տալիս, տոնական տրամադրություն էր բերում, ոգևորելով մեր ժողովրդին, հույս տալով, դա շատ կարևոր է, գիտեք, դրական ազդակ ստանալ։ Մոնսերատ Կաբայեն ստացավ հրավերք, որոշեցինք, որ անպայման պետք է ուղեկցենք Մոնսերատին և գանք Հայաստան։ Ծանոթացա Սարգսյան ընտանիքին, հանդիպեց Ռիտա Ալեքսանդրովնային, և դրանից հետո ինչպես ստացավ մեր ընկերությունը, մեր բարեկամությունը, առաջինը նախագահան, հետո Ռիտա Սարգսյանը ասին, որ դուք անպայման պետք է տեղափոխվեք Հայաստան, և պետք է Հայաստան ապրեք, քանի որ ունեմ 4 որդի, 4 տղա, և մեծ ընտանիք ենք, բոլորս միասին, միաձայն հավաքվեցինք, ամբողջը կազմակերպեցինք և տեղափոխեցինք Հայաստան։ Աստղա մեր կյանքում ինքը, որ եղել, որ մենք միշտ իր որ տեսնելուց միշտ ուրախացել ենք, պայծառացել ենք և միշտ գերագույն հաճույք ենք տարել, պատրաստ էր համ գնալ պատերազմ, համ միատնես բանալը, որ ամբողջովին կանանցի էր։ Այդքան ջահել էր, այդքան հմայիչ էր, բայց իրան մի օր շատ լրջորեն ասի, Ռիտ, գիտես, ասի, որ դու Երևանում չես լինում, զգացվում ա, որ քո էներգիան պակասում ա, իսկապես ես զգում էի, մի տեսակ որբուկի բան էր մտնում մեջս։ Խոսելով մենակ պայծառության ու դրական այդ նոտաների մասին, երբեք պետք չի մոռանալ, որ շատ մեծ վերլուծական խորը շերտեր անտեսանելի։ Ու ինքը միշտ ուզում էր հասցնել, այդ երբեք չէր ասվում, բայց այդ միշտ զգացվում էր, որ ինքը միշտ կիսվում է, արագ եկեք էսել անենք, էս իսկ ինչի վաղ եկեք էսօր անենք։ Գրակը հնենց մեծ էր փաստորեն, որը մինչև հիմա ինքը վառվում է։ Փրկեց իմ կյանքը, իմ տիկին Ռիտան, ինչ հասկացա, ինչի իր կյանքը չփրկվեց։ Այս կորուստը շատ ծանր է բոլորիս համար։ Իրականում մենք մեծ կորուստ ունեցանք։ Իհարկե այն ինչ որ ստեղծել է, ինչ որ հիշում ենք, այդ ամեն ինչը պայծառ վառ է մեր այսպես հիշողության մեջ։ Բայց ես որպես բժիշկ միշտ այսպես իմ մեջ մի զգացմունք ունեմ, որ ես չկարողացա փրկեմ իմ ընկերոջս։ Իմ սիրունները վերևն են, իմ ազատս ու իմ տիկինս, իմ սիրուններս վերևն են, էլի վերևից են հիմա օգնում ինձ։ Ինքը մնում այմ հուշերում։ Անվերջ կարող եմ իր մասին խոսել, բայց չեմ կարող հաշտվել, որ ինքը չի գալու, իր սիրած տեղում են անկյունում։ Մենք все когда-нибудь уйдём туда. И вот я думаю, что когда придёт момент, и мы с ней там встретимся,
Я с ней поговорю, и я ей расскажу многое, о чем не успела рассказать. И она меня поймет. Я думаю, простит, потому что она всех прощала, даже врагов своих. Эдкан анмичакан, эдкан пайцар, эдкан аревавар, энергиев ли, кянк сирох, хац тавох. Հայրենա սեր, արժանապատիվ, բարոյական կինը, ով շատ շատերի համար, շատ շատ բան արեց, ու շատ բան տեսավ, ինքը ներեց, ներեց ու գնաց։